Տեսեք Տեր հայր, Մայրաթորը արդեն հայտարարություն է տարածել, թերևս այդ թեմային չանդրադառնանք, եթե այլ ասելիք չունեք, եւ օրվա խորհրդից խոսենք, այս իրողությունների համատեքստում, որն է օրվա խորհուրդը նաեւ։ Անկախ եկեղեցու առջև ծառացած դժվարություններից ու մարտահրավերներից Սուրբ Ծննդյան խորհուրդը մեզանում շարունակում է իր կենսական, կարևոր եւ լուսավոր ավետիսով յուրաքանչյուրիս մխիթարել եւ նաեւ առաջնորդել Սուրբ եկեղեցի, մասնակցելու Սուրբ Պատարագի եւ հաղորդակից լինելով Քրիստոսի Ծննդյան խորհրդին։ Գիտեք, որ այսօր ճրագալույց է եւ շուտով բոլոր եկեղեցիներում կմատուցվի ճրագալույցի նախատոնական պատարագը եւ պատարագի վերջում կազդարարվի Քրիստոսի Ծննդյան ավետիսը ու նաեւ այսօր ճրագալույցի պատարագի ավարտին մարդկանց կբաշխվի Քրիստոսին խորհրդանշող լույսը, որը նաեւ աղոթքով հավատքով, որ Աստծո լույսը, Աստծո օրհնությունը պիտի թափանցի մեր երկիր, մեր կյանք եւ մեր ընտանիք։ Եվ որպես երեկվա դեպքից հետո վեհափառ հայրապետը չի փակում այլևս դռները այդ եպիսկոպոսներին ներելու առաջ։ Եկեք գնահատականներ ես չտամ կամ որևէ որակում այս պահին չեմ կարող տալ, ընթացքը ցույց կտա, վեհափառ հայրապետը ինքը կորոշի։ Ամեն դեպքում կա ճանապարհ, այսպես վերադարձի դուք տեսնում եք, որպես նաև հոգևորական, որպես ձեր ծառայեկից, այսպես եղբայրներ, միաբաններ, տեսնում եք նրանց համար հետդարձի ճանապարհ։ Քրիստոնեությունը այն կրոնն է, որ միշտ տալիս է հնարավորությունը ապաշխարելու եւ ետ դառնալու։ Դուք որպես քահանա ինչ ուղերձ ունեք իրենց։ Ում։ Այս 10 Ես ձեռնպահ կմնամ որևէ ուղերձի սրբազաններին ուղված, հաշվի առնելով նաև եւ իմ հանգամանքը եւ իրենց հանգամանքը։ Երեկվա հայտարարությանը իրավական գնահատական կտրվի, հաշվի առնելով, որ շատ իրավական ինչ առումով սահմանադրական կարգի տապալում է եղել վարչապետը միջամտում է եկեղեցու գործերին։ Դե արդեն այդ մասին մենք հայտարարեցինք, որ սա սահմանադրության խախտում է եւ հուսանք, որ իրավապահ մարմինները անդրադարձ կունենան։ Չգիտեմ, ինչքանով դա արդարացված է այդ հույսը, բայց ամեն դեպքում։